կոչ եմ անում բոլոր հայ կոչվողներին, անկախ նրանից հավատացյալ եք թե ոչ, այսօր լինել եկեղեցու կողքին եւ լինել ոչ թե ուղղակի համաձայն կամ կողմ լինելով, այլ լինել ֆիզիկապես։ Ամեն կիրակի գնալ պատարագի եւ լինել եկեղեցու կողքին, քանի որ դրանից կախված է մեր լինել, չլինելը։ Վերջապես պետք է հասկանան մարդիկ, որ այստեղ շատ, շատ, շատ կարևոր, հիմա միգուցե մի քանիսը ասեն, հա, էլի ինչ որ սենց բաներ անեն, հա, բայց ուզում եմ կոչ անեմ, հետ գնաք իմ Facebook-յան էջի, այսպես եւ տեսնեք ինչեր եմ ես գրառել 18-19 թվականին, ինչեր եմ ասել, որ ինչ ա լինելու, եւ դա ոչ թե գուշակություն էր, կանխագուշակություն էր, այլ ուղղակի հասկանում էի ինչ ա կատարվում, հա, եւ այդ իսկ պատճառով հասկանում էի, որ պետքա կոչ անեմ, եւ ոնց էին ինձ դրա համար քարկոծում, բայց այսօր այդ ամեն ինչը եղավ, մի բան էլ ավել։ Այդ իսկ պատճառով հիմա կոչ եմ անում, հիմա գոնե լսեք, քանի որ չեմ սխալվում, հավատացեք, եթե այսօր չլինեք եկեղեցու կողքը, դուք վաղը չեք լինի։